Սակավաշարժությանն էլ գումարած սնվելու անկանոն ռեժիմը առողջական խնդիրների ռիսկը մեծանում է։ Այս առումով հետևողական պետք է լինեն հատկապես միջին տարիքի վարորդները, քանի որ տարիքն արդեն իսկ ռիսկի գործոն է, իսկ վարորդի պասիվ ապրելակերպը առողջ լինելու ոչ բարենպաստ պայման։ Հետվիրահատական սեպսիսներից մահերը բավականին մեծ տոկոսով աճել են ամբողջ աշխարհում ի հաշիվ հակաբիոտիկա կայունության, որովհետև այլևս հետվիրահատական վարդությունները կանխարգելելու համար դժվար է լինում գտնել որևիցե մի հակաբիոտիկ, որը կայուն չի մարդու օրգանիզմում։ Միոմաների դեպքում իհարկե հեռացվում է այն ժամանակ, երբ որ կինը արդեն կատարել է ռեպրոդուկտիվ ֆունկցիան։ Երիտասարդ կանանց մոտ, աղջիկների մոտ մենք միշտ աշխատում ենք պահպանել արգանդը, քանի որ նրանք երիտասարդ են, ունեն մայրանալու ցանկություն, կամ երկրորդ, կամ երրորդ, կամ չորրորդ երեխաներ ունենալու։ Տրավմատիկ կարող են լինել նաև երեխային թռցնելու կամ երկարավզի կանելու սովորությունները։ Դրանք կարող են առաջացնել պարանոցային սպազմ, հոդախախտ և կոտրվածքներ։ Չի կարելի երեխաներին նաև թափահարել։ Բարի երեկո։ Հակաբիոտիկները բժշկության մեջ սկսեցին կիրառվել 1940-ական թվականներին։ Ինչի շնորհիվ հիվանդություններից մահացության ցուցանիշները զգալիորեն նվազել են։ Սակայն հակաբիոտիկների ոչ տեղին կամ սխալ կիրառումը դրա չարաշահումը կարող է բերել հակաբիոտիկների նկատմամբ կայունության զարգացում։ Հակաբիոտիկների մասին զրուցելու են Երևանի Պետական Բժշկական Համալսարանի դոցենտ, հանրային առողջապահության մասնագետ Մարթա Սիմոնյանի հետ։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Ինչ տեսակի դեղ է հակաբիոտիկը։ Հակաբիոտիկները, ինչպես արդեն նշեցիք, իրենք ժամանակի ընթացքում մեր դեղադարանում եղել են մեր փրկիչները, որովհետև օգնել են բազմաթիվ տեսակի հիվանդությունների մահացության նվազմանը։ Բայց նրանք գրանցված են որպես դեղատոմսով բաց թողնվող դեղեր, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև ամբողջ աշխարհում։ Եվ իրենց բաց թողնումը միայն դեղատոմսով բաց թողնվող են, ինչը որ շատ զարմանալի է թվում բնակչության համար, որովհետև այսօր Հայաստանում կարող ենք ցանկացած դեղատնից հենց այնպես ձեռք բերել հակաբիոտիկներ, որը իրականում հենց բարդացնում է ամբողջ գործընթացը, որովհետև հակաբիոտիկները, չնայած իրենց շատ-շատ օգտակար հատկությունների և առողջապահության մեծ դեր դեղաբանական խմբերի զբաղեցնելու, նաև ունեն մի շատ կարևոր և անփոխարինելի հատկություն, նրանք ձեռք են բերում կայունություն։ Եվ կայունություն ձեռք բերելով այլևս չեն օգնում այն հիվանդությունների դեպքում, երբ մեզ անհրաժեշտ է լինում կիրառել այս կամ այն հակաբիոտիկը։ Որ դեպքերում է նշանակվում հակաբիոտիկը։ Հակաբիոտիկները իրենք բժշկության մեջ լայն սպեկտր ունեցող դեղաբանական խումբ են համարվում և կիրառվում են տարատեսակ հիվանդությունների բուժման համար, բայց ոչ մի կերպ չեն կարող կիրառվել որևիցե մի հիվանդության կախարգելման համար։ Ուստի նրանց հենց այնպես կիրառումը կարող է բերել բազմաթիվ կողմնակի ազդեցությունների։ Որոնք են կարելի և չի կարելի սահմանները դրա։ Կարելի սահմանը միայն բժշկի նշանակումն է։ Սա անպայման ևս մեկ անգամ շեշտադրենք, այո, որովհետև հենց այնպես ուղակի հարևանի խորհրդով, կողքի նմանատիպ պացիենտի խորհրդով անթույլատրելի է կիրառել հակաբիոտիկներ, որովհետև հակաբիոտիկները ամեն մի խումբ ունի բազմատեսակ տեսակներ, և որպիսի մենք կարողանանք ընտրել, թե որ հակաբիոտիկն է հենց մեզ համար ավելի բարենպաստ, մենք հանձնում ենք հակաբիոտիկակայունության տեստեր, որպիսի տեսնենք, թե որ հակաբիոտիկն է մեր վրա ավելի լավ ազդում։ Հետևաբար այն հակաբիոտիկը, որը կարող է ինձ վրա լավ ազդել, ձեզ վրա կարող է չազդել ընդհանրապես, նույնիսկ նույն հիվանդության ժամանակ։ Իսկ ինչպիսի թեստ է հանձնվում այս դեպքում։ Հակաբիոտիկակայունության։ Դա արյունով է արվում։ Դա արյունով էլ է արվում, և ստանում ենք այն հակաբիոտիկների ցանկը, որը որ կիրառելի է այս կամ այն անհատի օրգանիզմի համար, այսինքն այն հակաբիոտիկները, որոնց նկատմամբ կայունություն չունի տվյալ մարդը, որպիսի հենց այնպես հակաբիոտիկ չկիրառեն։ Եվ հենց ձեր կողմից նշված, այդպես հենց այնպես հակաբիոտիկ կիրառվում է շատերի կողմից և հատկապես երեխաներին։ Ցավոք։ Այս դեպքում ինչ խնդիրներ և
ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Հակաբիոտիկների կողմնակի ազդեցությունները շատ-շատ են։ Արդեն նշեցի, որ կայունությունը, որը երկարատև հիմքով մենք կարող ենք նայել, կայունություն ասելով ի նկատի ունենք, որ մեր օրգանիզմը սովորում է այդ հակաբիոտիկին, երբ մեզ անհրաժեշտ լինի որևիցե հիվանդության դեպքում հենց այդ հակաբիոտիկի խումբը, մեր օրգանիզմը այլևս պատասխան չի տա այդ հակաբիոտիկին եւ մենք կդառնանք անելանելի իրավիճակում, որը եւ ամբողջ աշխարհն է այդ իրավիճակում եւ հետ վիրահատական սեպսիսներից մահերը բավականին մեծ տոկոսով աճել են ամբողջ աշխարհում ի հաշիվ հակաբիոտիկա կայունության, որովհետև այլևս հետ վիրահատական բարդությունները կանխարգելելու համար դժվար է լինում գտնել որևիցե մի հակաբիոտիկ, որը կայուն չի մարդու օրգանիզմում։ Բայց բացի կայունությունից նաև այլ կողմնակի ազդեցություններ եւս ունեն հակաբիոտիկները, դրանք ալերգիկ ցաներն են, ստամոքս աղիքային տրակտի խանգարումներն են, դրանք կարող են լինել անհատական անտանելիությունները, բազմաթիվ տեսակի ցավերը, որոնք կարող են առաջանալ, որոնք եւս կողմնակի ազդեցություններ են եւ հենց այնպես կիրառելուց կարող ենք բոլոր կողմնակի ազդեցությունները հավաքագրենք եւ փունջ ունենանք։ Ով է նշանակում հակաբիոտիկը։ Բժիշկը, միմիայն բժիշկը։ Որ բժիշկը։ Նայած մենք ինչ խնդիր ունենք, որովհետև օրինակ հետ վիրահատական բարդությունների ժամանակ բնականաբար նշանակում են վիրաբույժները, գինեկոլոգիական խնդիրների դեպքում նշանակում են գինեկոլոգները, թոքային խնդիրների դեպքում, որը ի դեպ կնշեմ շատ ակտուալ էր վերջին 2 տարիների ընթացքում հաշվի առնելով COVID-19-ի թոքաբորբերը, երբ տեղի անտեղի նշանակում էին բազմաթիվ հակաբիոտիկներ, այստեղ նշանակում են միմիայն կամ թոքաբանները, ընտանեկան բժիշկները կամ ինֆեկցիոնիստները, այսինքն COVID-19-ի բուժման սխեմայում հենց այնպես հակաբիոտիկ երբևէ չի կարելի կիրառել։ Բայց այնուամենայնիվ COVID-19-ի դեպքում հակաբիոտիկը օգնում է, թե վնասում է։ Նայած դեպքի։ Եթե ունենք միմիայն COVID-19-ը, որը ուղեկցված չէ այն տեսակ թոքաբորբով, որը կարելի է բուժել միմիայն հակաբիոտիկով, այդ դեպքում օգնում է, բայց եթե չունենք այդ տեսակ թոքաբորբը, բնականաբար չի օգնում։ Իսկ եթե սկսվող թոքաբորբ է, նշանակվում է թե ոչ, հետաքրքիր է։ Հիմա ընդհանրապես COVID-ի ամբողջական բուժման սխեմաները փոփոխվել են եւ շատ բոլոր տեսակ գայդերը նշանակում են որպես հակավիրուսային պրեպարատներ, մանավանդ նոր զարգացող COVID-ի դեպքում։ Հակաբիոտիկներ հենց այնպես նոր սկսվող թոքաբորբերի ժամանակ չի նշանակվում։ Որ դեպքում է ցուցված եւ հակացուցված հակաբիոտիկները։ Ցուցված են բոլոր այն դեպքերում, երբ ունենք ինֆեկցիաներ օրգանիզմում, երբ ունենք այս կամ այն տեսակ բարդություններ, երբ ունենք այնպիսի մեծ վիրահատություններ է տարե պացիենտը, որի արդյունքում մենք կանխարգելում ենք օրինակ արյան վարակները, այս բոլոր պարագաներում հակաբիոտիկները ցուցված են, բայց ելի եմ նշում, միայն բուժող բժշկի հսկողության տակ, այլ ոչ թե հարևան եւ ծանոթների խորհրդով։ Այս դեպքում եկեք հասկանանք, թե ինչու են ազատ վաճառքի հակաբիոտիկները մեր երկրում։ Ցավով պիտի նշեմ, որ մենք ունենք շատ սիրուն գրված օրենք, որը միմիայն օրենքը կա, բայց բացակայում է ամբողջությամբ իր կիրառումը։ Մի քանի տարի առաջ 1-2 ամսով կարծում եմ կհիշեք, հսկողություն եղավ հակաբիոտիկների, հորմոնալ պրեպարատների նկատմամբ միմիայն դեղատոմսով էին, բայց կարծես թե առողջապահական համակարգը չդիմացավ այդ ամենին, եւ կարծում եմ, հույս ունեմ, որ շատ մոտ ապագայում մենք կարողանանք գոնե հակաբիոտիկները եւ հորմոնալ պրեպարատները մտցնել այն խմբին դասվող դեղերի շարքին, որոնք որ պետք է բաց թողնել միմիայն դեղատոմսով, որովհետեւ սրանց բաց թողնումը առանց դեղատոմսի կարող են ոչ միայն չօգնել, այլ նաեւ շատ խանգարել, ինչպես պացիենտին, այնպես էլ բժշկին հետագայում բուժում նշանակելու համար։ Ինչպես ճիշտ օգտագործել հակաբիոտիկները, մի քանի խորհուրդ։ Հակաբիոտիկները, նայած թե որ տեսակ հակաբիոտիկներն են օգտագործում, անպայման պետք է կիրառել միևնույն ժամի, այսինքն ենթադրենք 3 օր ենք խմում օրը 3 կամ 4 անգամ, ցանկալի է որ միևնույն ժամի կիրառենք, անպայման կերած լինենք եւ շատ ջրով։ Իսկ կան ուրիշ դեղեր, որ հակաբիոտիկների հետ միասին պարտադիր պետք է ընդունել։
որովհետև հին բժշկությունը ասում էր, որ անպայման պետք է կիրառել հակասնկային պրեպարատներ։ Դա հին բժշկությունն է։ Այժմ բժշկությունն ասում է, որ հակասնկային պրեպարատներ կարելի է կիրառել միայն այն դեպքում, երբ սունկը զարգացել է, որովհետև շատ հաճախ լինում են, որ հակաբիոտիկից մանավանդ նոր սերնդի հակաբիոտիկներից սնկեր չեն զարգանում, եւ կարիք չի լինում ուղղակի հակասնկային պրեպարատներ խմել։ Եվ պետք է ուղղակի մեր մտքում պահենք, որ ցանկացած դեղ, որը մենք կիրառում ենք, դրանք քիմիական պրեպարատներ են, որոնք որ հենց այնպես ոչ մի պարագայում ցանկալի չի կիրառել։ Խորհուրդ ենք տալիս, երբ որ հակաբիոտիկների կուրս են ստանում պացիենտները, շատ օգտագործեն մածուն, նարինե, մենք շատ հարուստ ենք այդ <strong>պրոդուկտերով, որպիսի ստամոք սաղիքային տրակտի խանգարումները ինչ որ չափով մեղմենք, եթե կլինեն այդպիսիները։ Այլ պարագայում ուղղակի կարիք չկա հենց այնպես այլ պրեպարատներ խմել։ Այսինքն դա դեղամիջոցների տարբերությունն էր այն ժամանակ եւ այսօր։ Այո։ Ավելացնելու ինչ որ բան ունեք։ Ես ուզում եմ, որպեսզի մենք առավել ուշադիր լինենք հակաբիոտիկներին, ինչու, որովհետև այսօր աշխարհում նոր մոլեկուլների ստեղծման սով է հակաբիոտիկների, եւ մենք չունենք նոր մոլեկուլ ստեղծված վերջին 10 տարիների ընթացքում։ Սա ինչ են, ինչի մասին է խոսում, որ մենք ստիպված ենք բավարարվել այն բոլոր հին տեսակ հակաբիոտիկներով, որը դեռևս ունենք։ Նոր դեղ ստեղծելու համար նվազագույնը 10-15 տարի է անհրաժեշտ լինում, այսինքն նոր մոլեկուլ ստանալու համար։ Եվ խորհուրդ կտամ, որպեսզի ավելի զգուշ վերաբերվենք հակաբիոտիկներին, քանի դեռ չունենք նոր սերնդի հակաբիոտիկներ, որովհետև այդպես մենք կարող ենք ինչ որ կերպ գոնե անհրաժեշտության դեպքում ունենալ մեր բուժման սխեմաները։ Եվ իրականում բացի հակաբիոտիկներից նաև խորհուրդ եմ տալիս, որ ցանկացած տեսակ դեղաբանական խմբերին շատ ուշադիր լինել, որովհետև այսօր չգիտես ինչու Հայաստանում շատ մոդայիկ է դարձել հենց այնպես դեղեր խմելը։ Այսպես ասած, ինքնաբուժման գործընթացը, որը ցավալի է, բայց մեր երկրում շատ-շատ է տարածված, եւ մենք բժշկին եւ մասնագետին դիմելու փոխարեն շատ հաճախ դիմում ենք մեր բարեկամներին, հարևաններին, պրպտում ենք համացանցում եւ տեսնում, գտնում որոշակի բուժումներ անվճար, որտեղ կարելի է այս կամ այն պրեպարատները կիրառել, որը անթույլատրելի է։ Մենք պետք է հիշենք, որ ցանկացած մարդու օրգանիզմ անհատականություն է, եւ այն, ինչը որ ազդում է որևիցե մեկի վրա, հնարավոր է ազդի իր վրա, բայց նաեւ շատ են շանսերը, որ չի ազդի։ Հետևաբար այս պարագայում ինքնաբուժման գործընթացը հենց այնպես իրականացնելը աղետալի երևույթներ կարող ենք ունենալ, եւ շատ հաճախ մենք ունենում ենք բազմատեսակ պացիենտներ, ովքեր ինչ որ մի բան ինքնուրույն փորձել էին բուժել իրենց օրգանիզմում եւ հերիք չի դա չէին բուժել, ավելացրել էին նաեւ փաթեթով այլ հիվանդություններ եւս։ Ուստի խորհուրդ կտամ, որ ցանկացած տեսակ հիվանդության բուժման համար դիմել միայն մասնագետներին եւ կիրառել այն պրեպարատները, որոնք որ հենց մասնագետներն են խորհուրդ տալիս։ Ես կարծեմ այս ամենին կարող է խթանել նաեւ պրեպարատների ոչ ազատ վաճառքը։ Այո, օրենքի աշխատել այս դեպքում, որովհետև բոլոր տեսակ պրեպարատները շատ ճիշտ դասակարգված են, որոնք են դեղատոմսով, որոնք են առանց դեղատոմս։ Այն բոլոր խնդիրները, որոնք հնարավոր է, որ ինքնուրույն լուծենք, այսինքն որոշակի ցավերը, թեթև խնդիրները, վիտամինների պակասները, դրանք ամբողջությամբ առանց դեղատոմս բաց թողնող պրեպարատներ են համարվում, բայց մնացած պարագայում խորհուրդ եմ տալիս անպայման դիմել մասնագետներին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Մասնագիտությունը վարորդ, որքան էլ թվում է, թե հեշտ է տիրապետել այս աշխատանքին, այնուամենայնիվ կան մի շարք դժվարություններ։ Օրվա մեծ մասը նստած դիրքում լինելը իր հետևանքներն է թողնում առողջության վրա։ Դիտենք տեսանյութը։ Չեվ այս մեքենան վարում էի բեռնատար, շատ էր մեջ կցավում, նաև ոտքերս էր ցավում, կապված գազի ոտնակների հետ, բավականին կոշտ էր, իսկ նստարանները բավականին անհարմար։ Հեշտ չէ, բայց իմ աշխատանքն է, ասում է արդեն 10 տարի վարորդ աշխատող Ռոլանդը, օրվա մեջ 7-ից 8 ժամ անցկացնում է մեքենայի ղեկին, վարում մոտ 150-ից 200 կիլոմետր։ Այս ժամանակահատվածը բավարար է ասելու, որ վարորդներն ունեն պասիվ ապրելակերպ։
Ես մի պատվերն էլ եղավ, անցանք հաջորդին։ Հաջորդի մասնագիտությամբ մարդիկ, սակավաշարժ մարդիկ են, ովքեր կարող են ժամանակի ընթացքում ունենալ մի շարք առողջական խնդիրներ, մասնավորապես տամուկ սաղիքային տրակտի հետ կապված, հենաշարժիչ համակարգի հետ կապված պաթոլոգիաներ կարող են զարգանալ, նաև իհարկե ուղիղ աղիքի ախտահարման, օրինակ թութքային հանգույցների առաջացման։ Սակավաշարժությանն էլ գումարած սնվելու անկանոն ռեժիմը առողջական խնդիրների ռիսկը մեծանում է։ Այս առումով հետևողական պետք է լինեն հատկապես միջին տարիքի վարորդները, քանի որ տարիքն արդեն իսկ ռիսկի գործոն է, իսկ վարորդի պասիվ ապրելակերպը առողջ լինելու ոչ բարենպաստ պայման։ Եթե նույնիսկ մարդը վարորդ է, եթե փորձի սնվել ճիշտ և օրվա որոշակի ժամանակահատված դրամադրի ակտիվ կենսակերպին, արագ քայլքին, ֆիզիկական ակտիվությանը, որոշակի սպորտին և այլն, հնարավոր է բալանսավորել այս ամենը և հնարավոր է սաղ մնալ այդպիսի առողջական խնդիրների առաջացումից։ Աշխատանքի ժամանակ միշտ կա լարվածություն, հոգնում ենք, բայց այդ հոգնածությունը զգացվում է այն ժամանակ, երբ որ մենք գնում ենք արդեն տուն, տանը նոր արդեն օրվա վերջի մեր հոգնածությունը զգում ենք։ Կյանքի ակտիվ ռիթմում բալանսավորված կենսակերպ ունենալու համար էլեկտրոգնացքի մեքենավարներն ունեն մարզասրահ, այս պահին վերանորոգման մեջ է, բայց այն հնարավորություն է տալու մեքենավարներին աշխատանքից հետո թոթափել ողջ հոգնածությունն ու մարզվել։ Տոտալ հիստերեկտոմիան արգանդի ամբողջական հեռացման վիրահատությունն է։ Այս վիրահատության կարիքն առաջանում է արգանդի միոմայի քաղցկեղի, էնդոմետրոզի և այլ գինեկոլոգիական հիվանդությունների ժամանակ։ Թեմայի մասին կզրուցենք բժշկական գիտությունների թեկնածու ուռուցքաբան գինեկոլոգ ընդհանուր վիրաբույժ Հայկ Մկրչյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Ինչ է տոտալ հիստերեկտոմիան։ Հիստերեկտոմիան ընդհանրապես, եթե թարգմանենք հուներենից, դա հենց արգանդի հեռացումն է։ Ինչպես նշեցիք, արդեն շատ հիվանդությունների դեպքում այս վիրահատությունը կատարվում է, չնայած վերջին ժամանակներից կա տենդենց, հա, այս վիրահատությունները չկատարելու եւ ավելի օրգան պահպանողական վիրահատություններ անելու, այսինքն հեռացվի կամ բուժվի հենց հիվանդությունը, այլ ոչ թե ամբողջական հեռացվի արգանդը։ Երբ է ցուցված միոմաների դեպքում, արգանդի միոմաների դեպքում, հիպերպլազիաների դեպքում, դա երբ որ արգանդի լորձաթաղանթի հաստացում է տեղի ունենում, ու ցուցում է ատիպիկ հիպերպլազիան, էնդոմետրիոզը, ադենոմիոզը, չաուրակ ուռուցքների դեպքում է կատարվում եւ ոչ միայն արգանդն է հեռացում, ու այնտեղ շատ երկար է խոսալ, եթե խոսենք, հեռացումը շատ ավելի մեծ կոմպլեքս բացի արգանդից։ Հիմնական հիվանդությունները դրանք են։ Նաև կարելի է ասել, որ վերջին ժամանակներում արդեն շատ հաճախ կիրառվում է ոչ ինվազիվ մեթոդներ, ինչպես միոմաների դեպքում դա միոմաների էմբոլիզացիան է, հա, սնող անոթի էմբոլիզացիան է եւ լապարոսկոպիկ եւ հիստերոսկոպիկ եղանակներով վիրահատությունները, որոնք շատ խնայողական են, շատ կոսմետիկ են, անցավ են վիրահատությունները եւ հետ վիրահատական շրջանը եւ ռեաբիլիտացիան այս հիվանդների շատ հեշտ է ընթանում, դա շատ մեծ պլյուս է հիմա համարվում եւ կարելի ասել 90% դեպքերից ավելի դեպքերում հենց այս մեթոդով իրականացվում վիրահատությունը։ Որ տարիքային խմբի կանայք են ավելի ռիսկային խմբում գտնվում։ Դա կախված է, թե ինչ հիվանդություններից ենք մենք խոսում, եթե սա խոսքը գնում է ատիպիկ հիպերպլազիայի մասին, սա ավելի շատ, ասենք 45-50 տարեկան անց կանանց մոտ է լինում։ Միոմաների դեպքում իհարկե հեռացվում է այն ժամանակ, երբ որ կինը արդեն կատարել է ռեպրոդուկտիվ ֆունկցիան, երիտասարդ կանանց մոտ, աղջիկների մոտ մենք միշտ աշխատում ենք պահպանել արգանդը, քանի որ նրանք երիտասարդ են, ունեն մայրանալու ցանկություն, կամ երկրորդ, կամ երրորդ, կամ չորրորդ երեխաներ ունենալու, այս դեպքում լրիվ ուրիշ մոտեցում է ցուցաբերվում, այսինքն ասես բաժանում ենք, հա, մենոպաուզայի մեջ գտնվող կանայք կամ ոչ մենոպաուզայի մեջ գտնվող կանայք, եւ ըստ դրա կատեգորիայի մենք արդեն բաժանում ենք, հա, ու ինչ վիրահատական ցուցում է, բուժում է ցուցված։ Ինչ ռիսկեր է պարունակում այս վիրահատությունը։ Ռիսկերը այն ռիսկերն են, որոնք բոլոր վիրահատական միջամտություններն են պարունակում, իհարկե
ասեմ, որ շատ մեծ տոկոս դեպքերում ոչ մի խնդիր, ոչ մի բարդություն չի լինում, քանի որ շատ անգամ կատարվում է լապարոսկոպի եղանակով, դա ամեն ինչը շատ ավելի խոշորացված ենք տեսնում, քան անզեն աչքով, բոլոր ստրուկտուրաները, բոլոր անատոմիական ստրուկտուրաները մենք տեսնում ենք խոշորացված եւ ավելի անվտանգ ենք աշխատում։ Իհարկե բարդություններ հնարավոր է լինի, չնայած դա շատ փոքր տոկոս է կազմում։ Դա բորբոքային հիվանդությունն է, առնահոսությունն է, հա, հետվիրատական ինչ-որ ուրիշ խնդիրներ, հա, շատ հաճախ լինում է, որ միզածորանի հետ կապված խնդիրներ ա լինում, բայց դրանք հավատացեք, որ շատ քիչ տոկոս է կազմում, երևի այտենց ասենք 1%, երբ որ մոտ 10-20 տարի առաջ դրանք կազմում են 20%։ Նաև ուզում եմ նշեմ, որ բացի լապարոսկոպիկ եւ տրադիցիոն դարացակ կտրվածքով իրատությունից կատարվում է նաև հեշտոցային ճանապարհով արգանտի հեռացում, ու սա նույնպես համարվում է քիչ ինվազիվ։ Մենք հիվանդներ հաջորդ օրը կարող են գնալ տուն, ապրեն իրենց բնականոն կյանքով։ Ինչպես է որոշվում, թե որ տեսակի վիրահատությունն է կատարվելու։ Ու կապված է հիվանդությունից, կապված է, եթե միոմայա ինչ չափեր է, պետքա հեռացնել ծվարանները, թե ոչ, եթե կինը արդեն մենոպաուզայի շրջանում է ցանկալի հեռացնել ծվարանները, որպեսզի հետագայում կինը այդ օնկոլոգիական վախից էլ ոնց որ այդ հարցն է լուծվի։ Իհարկե 50-ից կանացմուտ ցանկալիա զվարաններն է հեռացել, քանի որ իրանք արդեն սպառել են իրանց ֆունկցիան, ու երիտասարդ, ասենք պրեկլիմակտերիկ շրջանի կանացմուտ իհարկե պահպանում ենք, որը պահպանում է նաև հորմոնային ֆունկցիան եւ գինի իրեն լիարժեք է զգում բոլոր առումներով։ Ինչպես է տեղի ունենում վերականգնման շրջանը, որքան ընթացք է հարկավոր։ Վերականգնումը ընդհանրապես 1 ամիս, մաքսիմում 2 ամիս է, բայց վաղ վերականգնումը շատ շուտ է տեղի ունենում։ Վիրալսյունից 2-3 օրը սկսած արդեն կինը կարող է ապրել իր բնականոն կյանքով, ոչ մի ограничения չունենալ, բացի որոշ նու սեռական կյանքի բացակայում, հա, մի քանի ամիս, մինչև որ այդ ամեն ինչը։ Հենց դա էլ ուզում եմ հարցնել, թե ինչպես է այն ազդում սեռական կյանքի վրա։ Սեռական կյանքի վրա ազդում է այն դեպքում, երբ հեռացվում են նաև ծվարանները։ Եվ դա արդեն ոչ մենոպաուզայի մեջ գտնվող կանանց մոտ է տեղի ունենում։ Հավատացեք, որ արգանդի հեռացումը նաև վզիկի, հա, արգանդի պարանոցի հետ, նա սեռական խանգարումներ, ակտի խանգարումներ ի վրա ոչ մի տիպի չի ազդում։ Դա ավելի շատ հոգեբանական է, իսկ ֆունկցիոնալ դառնում է այն դեպքում, երբ ծվարանները, հա, նույնպես հեռացվում են, այսինքն այստեղ հորմոնալ խանգարում, հոգեբանական խանգարում, այս վիրահատություններից հետո կինը իրեն ոչ լիարժեք է զգում, հա, իմանալով որ իր մոտ արդեն բացակայում է կանացի օրգանները, չնայած ասեմ, որ արգանդը իրենց մենակ ներկայացնում է երեխա մեծացնելու մի օրգան, եւ նա ուրիշ ոչ մի օրգան, ոչ մի ֆունկցիա չի կատարում, մնացածը ամբողջը կատարում է ծվարանը, կնոջ կանացի լինելու հորմոնալ ստատուսը պահպանելու եւ այլն։ Հեռացնելով եւ արգանդը եւ ծվարանները, այս վիրահատությունից հետո արդյոք աշխատում է նաեւ հոգեբանը կանանց հետ։ Հոգեբանը ավելի շատ աշխատում է, այո, եւ ծվարանները նույնպես հեռացվում են, սակայն կարիքը կա հոգեբանի այն կանանց, որոնք երիտասարդ են։ Գոյություն ունեն, հա, մի քանի տեսակ վիրահատական միջամտություններ արգանդի հեռացման։ Վաղ ժամանակներում դա միայն տրադիցիոն դառած բաց վիրահատություններ, կտրվածքով, որոնք բավականին մեծ էին, էսթետիկ շատ տգեղ էր նայվում, իհարկե այդ սպիեր մեծ մնում, սպիեր են մնում, բարդություններ ավելի շատ էին, թե բորբոքային, թարախաբորբոքային եւ կպումային, իսկ մնացած տեսակների դեպքում խոսքը գրում է լապարոսկոպիկ, ռոբոտիկ, ռոբոկ ասիստենցիայով լապարոսկոպիկ վիրահատություններ եւ հեշտոցային վիրահատություններ ժամանակ այս ամենը տեղի չի ունենում։ Եվ բոլոր վիրահատությունները Հայաստանում կատարվում են բոլոր տեսակի։ Ցավոք մենք ռոբոտեխնիկա չունենք, որը հույս ունեմ, որ շուտով ձեռք կբերենք։ Չնայած գինեկոլոգիական հիվանդությունների դեպքում ասեմ, որ նա շատ մեծ առավելություն ունի լապարոսկոպիայից, դա նույն տեխնիկան է, նույն փոքր անցքերն են, սա ուղղակի վիրաբուժի հարմարավետության, վիրաբուժի շարժումների համար է ստեղծված, եւ մնացած առումներով նա նույնն է, ինչ որ լապարոսկոպիան, ոչ մի բան չի տարբերվում, ուղղակի
բժիշկը ոչ թե ձերքերով է աշխատում, հա, հենց հիվանդի շուրջ, այլ ունի առանձին կաբինկա ասած, հա, որտեղ այդ կոնսոլը դրված է եւ վիրաբույժը 3 մատի օգնությամբ անում է հիվանդից հեռու գտնվելով։ Եվ հետաքրքիր փաստ է, որ ինչքան տեխնոլոգիաները զարգանում են, այդքան գնում է տենդենս, հա, հնարավոր է վաղ ժամանակներում, սկար մոտ 10-20 տարի հետո հնարավոր է արդեն արագ ինտերնետի օգնությամբ վիրաբույժը տնից կարողանա վիրատի այդ նույնը, այսինքն սա արագության խնդիր է, որը ես կարծում եմ, որ շուտով աշխարհը կտեսնի։ Ու հուսով եմ մենք է կտեսնենք։ Այո, աշխարհը կտեսնի եւ հուսանք, որ մենք էլ շատ շուտով կտեսնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երեխային խուտու տալ, թրցնել, երկարավզի կանել։ Առաջին հայացքից անմեղ թվացող այս քայլերը կարող են մի շարք բարդություններ առաջացնել։ Դիտենք նեսանյութը։ Խուտուտը արհեստական ծիծաղ է առաջացնում, բայց երեխային որևէ ուրախություն չի պատճառում, ավելին կարող է վնասել առաջացնելով ցնցումներ։ Երեխաները հաճախ չեն կարողանում ծիծաղը դադարեցնել, որ ասեն բավարար է։ Բայց փոքր տարիքի երեխաներին, եթե նկատած լինեք, հա, խուտուտ տալուց շուրումուր են գալիս, այսպես ծամածրվում են, նույնիսկ վերջում լաց են լինում։ Ինչու՞։ Խուտուտ, որովհետև խուտուտը ինքնին դա անկառավարելի ռեֆլեկտոր ծիծաղ է իրենից ներկայացնում։ Նույնիսկ իհարկե հազվադեպ կարող է շնչահեղձության պատճառ հանդիսանալ։ Տրավմատիկ կարող են լինել նաև երեխային թրցնելու կամ երկարավզի կանելու սովորությունները։ Դրանք կարող են առաջացնել պարանոցային սպազմ, հոդախախտ եւ կոտրվածքներ։ Չի կարելի երեխաներին նաև թափահարել։ Գոյություն ունի թափահարված երեխայի համախտանիշ հասկացողություն։ Բավականին ծանր համախտանիշ է, կարելի ասել, հա, երեխայի մոտ նորից ցնցումներ կարող են առաջանալ, գիտակցության կորուստ, ընդհուպ գլխուղեղում արյունազեղումներ կարող են առաջանալ, մի փոքր այսպես սարսափելի բաներ եմ թվարկում, բայց կարող են դրանք լինել։ Եվ ինչով են դրսևորվում, հա, ուժեղ թափահարելուց հետո երեխայի մոտ սրտխառնոց է սկսվում եւ փսխումներ կարող են լինել։ Երեխային թրցնելու կամ թափահարելու արդյունքում կարող է վնասվել նաև աչքի ցանցաթաղանթը։ Փոքրիկներին օրորելիս եւս հարկավոր է բացառել կտրուկ շարժումները։ Գլուխը ամուր ֆիքսելով մեր արմնկափոսում, այսպես բռնում ենք երեխային, թեթևակի օրորում ենք, շշացնում ենք կամ երգում ենք ընթացքում եւ դա անում ենք կարճ, որովհետեւ երեխան պիտի քուն մտնի 10-15 րոպեի ընթացքում։ Երեխայի ժամանցը հարկավոր է ապահովել տարիքին համապատասխան խաղալիքներով եւ զարգացման խաղերով։ Շատերը դեղորայքը հաբեր ընդունում են առանց ջրի։ Չի կարելի։ Հատկապես հակաբիոտիկները հարկավոր է ընդունել մի բաժակ մաքուր ջրով, քանի որ օգնում է ավելի լավ լուծել դեղամիջոցը։ Առողջ եղեք, կհանդիպենք։